Barev Merhai Sireli Jogovurjan. Ես ձեզ շատ կարևոր բան եմ ասելու. Հայ ժողովուրդը ամենա լավ եւ խելացի ազնա է աշխարում, բայց վերջերս մի քիչ շեղվել եք ու խապնվել եք, ու այդ ձեւի ժամանակներ պետքա մի քիչ ուղություն վերցնեք, ու դրա համար ես այս վիդեոն եմ սարքում, որ հասկանաք, թե ինչ է կատարվում։ Ես արդեն 30 անց տարի Ամերիկա եմ ապրում, ու դուք ստեղ ապրեք, դուք կտեսնեք ես ամեն ինչ, թե ինչ է կատարվում, ու ինչեր են ստեղ անում, ու դուք կհասկանայք, բայց մի քիչ հեռու եք ապրում, բաներ կա, որ խապնվել եք, ու դուք չեք հասկանում, թե ինչ է, ինչ եք անում։ Անունս Վահագա, կարծում եմ լավ գիտեք այդ անունը, Երևանում մարզանը կա Վահագնի, հենց այդ Վահագի վերածնունդ եմ։ Ուրեմն, տեսեք ինչ ա կատարվում, պատվաստվելը ամենասխալ բանն ա, որ դու կարող եք անեք, որովհետև սա օգնություն չի, սա դեղ չի, սա թույն ա։ Ու այս կամպանիները, որ ստեղ, բոլոր այս Ամերիկայից են աշխատում այս կամպանիները, այս կամպանիներն են ստեղծել այս վիրուսը, որ հետո իրանց դեղը ծախեն բոլորին ու տրիլիոնատեր դառնան, ոչ թե բիլիոնատեր, այլ տրիլիոնատեր, պատկերացրու իրանք, իրանց այս դեղերը քանի երկրի են ծախում ու ինչքան փող են աշխատում։ Այս կամպանիները ամենավտանգավոր և ամենա կեղտ, կեղծավոր կամպանիներն են այս աշխարհում։ Իրանք մարդասպան են, մարդասպան։ Իրանք տրիլիոններ են սարքում մարդկանց սպանելով, այդ է իրանց գործը։ Ու բոլոր US government-ը իրանց ձեռի տակ է, CDC-ն, NIH-ը, Center for Disease Control, National Institute of Health, այս բոլորը պետական organization է, բայց իրանք վերցրել են այդ ամեն ինչը իրանց ձեռք տակ, որտեվ այնքան փող ունեն, բոլորը իրանք են ղեկավարում։ Ու իրանք ընես ձև են ղեկավարում, որ ինչ իրանք ասում են, էդի արվում ա։ Բայց հիմա աստեղ ասենք, թե շատ ցույցեր ա արդեն լինում, շատ պայքարներ ա լինում, որ իրանց կանգնացնեն, որ ձեզ ասենք ստիպում են այդտեղ, որ սրսկվեք, որ կարթե կարողա գործ կորցնեք, այս այն հասկանում եք, ստիպողական ձև ա դա, ու իրանք սաղ այդ անում են, որ փող աշխատեն։ Այդ ստիպողական ձևը մենակ կովերի են անում, անաստունների են անում, ասենք եզա, ոչխարա, կովա, ատենց կենթանիներին են ստիպողական ձևի բան սրսկում, ու ձեզ ու բոլոր աշխարհին այս կամպանիները դրել են անաստունի տեղ, կենթանու տեղ, որ ուզում են այս են ձևի ստիպողական ձևով սրսկեն։ Հազարավոր մարդը արդեն մահաց է ու մահանում է, բայց ոչ մեկը ոչ մի բան չի ասում, որտեղ պետությունը իրանց կոնտրոլի տակ է, այս են ձևի մարդասպան կեղտոտ անասուններ են սրանք, ոչ մի բանի մասին չեն մտածում։ Ես ու ես ասեմ, ես Pfizer, Moderna, AstraZeneca, Merck Pharmaceutical, okay, Johnson and Johnson, IS կամպանիներն են, որը այսենց մի գրամ չեն մտածում մարդկանց համար, որ դուք ես տելնեք, դուք էլ կտեսնեիք, թե ինչ ձևի խարդախություններ և ինչ ձևի մարդասպան են ես կամպանիները, ու երեխեքին ինչքան են սպանում իրանց կեղտոտ դեղերով, ու ոչ մի պատվաստվերը լավ չի, են փոքր ժամանակվան էլ, որ սրսկում են երեխեքին, էդ էլ լավ չի, այս բոլոր երեխաները, որ cancer են ստանում, այդ բոլորը դրանից են ստանում։ Հիմա ասենք, ստեղի սրսկելը ավելի բետար ա, քան ստեղ, հիմա ես չգիտեմ այդտեղ ինչեր են սրսկում, որ երեխեն ծնվում ա, բայց ստեղ շատ ահավոր ա այդ վիճակը։ Միակ ձևը սրանից պետք ա ցույցեր անեք, որ ձեզ ուզում են գործից հանեն, պետք ա դուրս գաք, որովհետև սա թույն ա, սա ձեզ կսպանի,
կարող է հիմա էլ չսպանի, բայց հետո կսպանի, բայց արդեն հազարավոր մարդիկ մահացել են։ Հասկանում ես, շատերն են արդեն մահացել են, վատացել են, փոքրիկ երեխեք 15 տարեկան, սրտները ուռել է, հիմա հիվանդանոցում են, ինչ ասես չի կատարվում, ու բոլոր աշխարհին սրանք խաբում են։ Մի հատ կին կար արդեն տարիներ առաջ, 10 տարի անց առաջ, ինքը բոլոր այս ամեն ինչի դեմ խոսում էր, ու իր անունը կոչում էր Brandy Van, okay? Ու այս կնգան իրանք սպանեցին այս վերջերս, հենց coronavirus-ի լինելուց առաջ, որտև ինքը ամեն ինչ իրանց մասին պատմեց աշխարհին, ու իրանք չէին ուզում, որ իր հանկարծ սենց ձևի ժամանակ իր ձենը լինի աշխարհում, հասկանում ես, իրան սպանեցին, ու ինքը գրել էր, ասել էր, եթե ինձ սպանեն, դուք իմացեք, որ ես ինքս չեմ ինքս սպանել, կամ սենց անկապ մի բան չի եղել, իրանք են արել։ Այս սենց ձևի մարդկանց սպանում են, այս կամպիները մենակ մտածում են փողի մասին, ու վսյո, ու իրանք այնքան փող են աշխատում, որ արդեն սաղ աշխարհը իրանց ձեռնը։ Ամենավտանգավոր կամպնիներն են, դու մի սրսկվի, որ իրանց ավելի շատ փող գնա, դու դրան պայքարի, դրան դեմ առեք, որովհետև ահավոր բաներ են անում մարդկանց, ու իրանց հեջ վեջը չի, այս ենց սատանեք են դրանք։ Երկրորդ հերթին այդ բաները, որ ձեր երեսներին դնում եք, չեմ ուզում անունը ասեմ, որ վիդեոն չհանեն, որտև ստեղ հանում են, մի հատ տենց բան դեմ խոսած տենց բաների, այդ բանը, որ ձեր երեսներին դնում եք, այդի շատ ահավոր վատ է ձեր առողջության համար, մանավանդ երեխեքի համար, ու դուք դրել եք երեխեքի վրա, ու իրանք դպրոց են գնում, իրանք անընդհատ այդ իրանց արտաշնչած օդը հետ են շնչում, ու դա շատ վատ է ազդում իրանց առողջության համար, ու երեխեքը այդ ամեն ինչը, որ շնչում են, կարող է սկսեն դուրս տալ վրները, ու հետո շնչելու պրոբլեմներ ունենան, օքսիջենը չի հասնում իրանց ուղեղին լավ, սո իրանք մեծանում են, հասկանում ես, այդ իրանք այդ շրջանն է, որ իրանք իրանց ուղեղը մեծանում է, ու թթվածինը իրանց այնքան է պետք, բայց իրանք կանգնացնում են այդ պրոցեսը, որ երեխեքը դեբիլ մեծանան, ու ֆսիխոլոգիան ձևով էլ լավ չի, իրանք երես չեն տեսում իրանց ծիծաղը, խոսալը, այս սաղ սատանու գործերն է, ինքը ուզում է մարդկանց այսենց պահի, իրանից հեռու ու բաժանի ու ուրախությունը մարդկանցից վերցնի, դրա համար այսենց ձևի բաներն անում, դուք մի լսեք ինչ որ իրանք ասում են, դուք արեք ինչ որ դուք եք մտածում, որ ճիշտ է, ու լսեք ուրիշները ինչ են ասում, այդ բաները հանեք ձեր երեսներից, իրանք որ ասում են այս հագիստը մտի, մի հագեք, հանեք գցեք, երեխեքին մի տարեք այդպես ձևի դպրոց, պատկերացնում ես այդ խեղճ երեխեն սաղ օրը նստած լինի դպրոցում այդպես, գիտես այդ ինչ վատ է իրանց առողջության համար, ու իրանցքի չի էլ ազդում այս վիրուսը, շատ քիչ, ասենք թե ոնց որ կայծակը մեկին խփի, այդ այդ ձևի քիչ է երեխեքին ազդում, ու սաղ երեխեքին երեսներին դրած դպրոց եք ուղարկում, տենց կլինի, ստեղ էլ շատ պայքարում են արդեն տենց ձևի բաներին, բայց ես ընդեղ, ասենք Հայաստանում չեմ տեսնում պայքար, մենակ տեսնում եմ, որ ինչ ասում են ընդեղ անում են, բայց պետք է հասկանաք, որ շատ վատ է և շատ վտանգավոր է այդ երեխեքի համար, մեկը, որ ձեզ ստիպում է մի բան անել, արդեն էտի պետք է իմանաք, որ սխալ բանը, մի բան այն չի, համոզված եմ շատերը գիտեք, նրանց համար է, որ չգիտեն, ու տեսնում եմ, որ ինչքան որ նայում եմ, տեսնում, խոսում եմ, երևում է, որ շատ մարդիկ խաբնված են այս ամեն ինչով, ըտենց Հայր ջան, ուրեմն մի սրսկվեք, դի ամենաահավոր բանն է, որ կարող եք անեք, որովհետև սա մարդու DNA-ը փոխում է, սա շատ մեծ պրոբլեմներ է առաջացնում, սենց ձևի դեղեր տարիներ է տևում, միջև ասենք իրանք ուսումնասիրեն, տեսնեն ինչ է կատարում, բայց ես մի անգամից մի տարում հանեցին էսի, դե արդեն պետք է մարդիկ դրանից զգուշնեն ու հեռու մնան, բայց իրանք ընես ձևի են հանում, որ իրանք իմանալով, որ մարդիկ մահանալու են սրանից, իրանք հանել են, իրանք գիտեն, որ մարդիկ մահանալու են, բայց իրանք հանում են էտի,
որովհետև իրանց համար մենակ փողն ա ու գումարն ա կարևոր։ Ու CDC-ն, որ ասում է CDC-ն NIH-ը, իրանք աշխատում են այս կամպանիների հետ, այս կամպանիները իրանց առել են, պետությանը առել են, ու ոնց որ թե ատեղի պետությունին էլ են առել, որտև ինչ Ամերիկայում ասում են, ընդեղ էլ անում են, այդ լավ չի, դուք պետք է ձեր խելքը օգտագործեք այս ամեն ինչի դեմ, պետք է պայքարեք սենզերի բաների դեմ, այս կեղտոտ կամպաներին մի տեղ տվեք, մի ուժ տվեք, մի սրսկեք, որ իրանց ավելի փող գնա։ Ու մարդուն, եթե ասենք իրանք մի բան էլ լինի այդ դեղը խմելուց հետո կամ սրսկվելուց հետո, իրանց ավելի օգուտ, որտեղ եթե պրոբլեմ ունենա, էլի իրանք են փող աշխատելու, որտեղ իրան ավելի ուրիշ դեղեր են ծախելու, որ ինքը էդի խմի ու ուրիշ պրոբլեմներ սկսի։ Էդի հեչ բանի հետ կապված չի, առողջության հետ։ Սա բոլորը փող աշխատելու մեխանիզմը, պատվաստվելը ամենավատ բանն է, որ դուք կարող եք անեք, ու միայն այս կամպանիներին եք դուք ուժ տալու, փող տալու, ու որ իրանք այս ենց ձևի բոլոր աշխարին խեղտեն, դուք մենակ էդ եք անելու, ձեր առողջության համար չի սա, սա կնտրոլի համար է, իրանք ուզում են ձեզ կնտրոլ անեն, տրիլիոններ են աշխատում, ու բոլոր ամերիկյան գովերնմենթը իրան ձեռի տակ է, ու իրանք իմանալով, որ այս դեղը կսպանի մարդկանց, էլի դուրս են հանե, որովհետև իրանք իրանց համար դա փող է միայն, դուք պետք է պայքարեք, ցույց անեք այդտեղ, ու երբեք չթողեք ստիպողական ձևով մեկը ձեզ մի բան փորձի սրսկել, դու մի թողեք, որ իրանք ձեզ կենթանու տեղ դնեն, անասունի տեղ դնեն, դուք իրանց անասունի տեղ դրեք, ստեղ արդեն շատ են պայքարում, Ֆրանսիայում, Եվրոպայում շատ են պայքարում, բայց հայերը ոչ իման չեմ տեսնում, որ անում են, ասենք իրանք ինչ ասում են, լսում են, կարծում են, թե լավ բան է, պեսի լրիվ մարդու օրգանիզմը հարամ է անում, լրիվ օրգանիզմը փչացնում է, ըտենց հայեր ջան, մի խապնվեք, մի լսեք այս ապուշներին, այդ ձեր երեսների բաները հանեք, ոչ էլ սրսկվեք, այս վիրուսը ձեզ բան չի անի, նորմալ ձևով ապահովեք ձեզ, ասենք ոնց որ գրիպի դեմ, որտև էս իտենց ձևի մի բան է էլի, բայց իրանք այս ամեն ինչը սենց ստեղծել են բանն արել, որ իրանք փող աշխատեն, դրա համար է այս ամեն ինչը։ Ուրեմն ես հետո էլի վիդեոներ կսարքեմ ու ավելի բաներ կբացատրեմ։ Եղավ հայեր ջան, հաջող։